Հարգելի պետ, ես էլ նույնն եմ ուզում ասել, որ ասել պարոն Ավինյանի ասածի հետ կապված, ուրեմն վթարային շենքերի այս մի կայունությունը բանաստուգելուց հետո պետք է նոր կամ դրանց հարցը լուծել։ Տեսեք, Ղազախստանում էներգախնայողության հետ կապված խնդիր են ուզեցել լուծել։ Միա դորինակ է, որը շատ ցայտուն է։ Դպրոցները էներգախնայողության հետ կապված ուզեցել են պատուանները փոխել։ Պատուանները հանել են, շենքերը փլել են։ Ինչի՞ որ շենքը ամբողջ պատուաններն են փոխել։ Երբ դպրոցի օրինակ եղել է ծավալը։ Հիմա պետք է ծախսը անենք վթարային շենքը։ Չի կարելի, էլ պետք է պայմանավորվի։ Նոմ մեծ են մեր խնդիրները, բայց հա պետք է գտնել այդտեղ դրա համար ռազմավարական լուծումներ են պետք։ Որտեղ այո, տրամաբանական չի գումար ծախսել, ներդրում անել, հետո 3 տարի հետո պարզվի, որ այդ շենքը 2 տարվա կյանք ունի։ Խնդրեմ